1770 թվականից ադրբեջանցիներով բնակեցված գյուղը Ղարաբաղյան հակամարտության ընթացքում 424 հայ ընտանիքների համալրմամբ սկսեց իր պատմության նորյա ուղին։ Գյուղն ամեն տարի նորանոր հաջողություններ է գրանցում, այդ մասին հպարտությամբ խոսեցին շահումյանցիները։ Նորակառույց Սուրբ Հակոբ եկեղեցու մոտ երկրորդ անգամ կազմակերպելով գյուղի օրվան նվիրված տոնակատարություն։ Գյուղի բնակիչ պատմաբան Յուրաղուլյանը, համայնքապետ Էդիկ Մանուկյանը հակիրճ ներկայացրեցին արված գործերն ապագայի ծրագրերից խոսեցին։ Ընդամենը 5 միլիոն դրամի համայնքային սեփականության գույք ունեցող համայնքն արդեն 150 միլիոնի գույք ունի այսօր։ Նորոգի համայնքապետ Արանը երկրորդ տարին նորաստեղծ պուրակում գործում է հանգանակությամբ կառուցված եկեղեցին։ Եկեղեցի են, եւ մեր գյուղերը իրենց համ ու հոդով, գույնով տարբերվում են միմյանցից, անուշ բարբարներով, երկու բանով տարբերվում են իրարից։ Եվ յուրաքանչյուր գյուղում հաստատվել ավանդություններ, մշակույթ, իսկ ավանդությունները, մշակույթը մեկ օրում չի հաստատվում։ Նրանք տարիների ճամփա են անցնում, որով ձևավորում ու վերջնականապես հաստատագրում է տվյալ գյուղի դիմագիծը։ Այս տարվա սելավները զգալի ավերածություններ պատճառեցին համայնքին, վարարած գետը քանդեց ափերի պատնեշները, հեղեղեց տներ, այգիներ ու անասնագոմեր, վնասվեցին ճանապարհները։ Սեփական ուժերով եւ միջոցներով թեև կարողացել են որոշակի վերացնել աղետի հետևանքները, սակայն մեծ անելիքներ կան։ Գյուղի մեծ ու փոքր դժվարությունների ու ձեռքբերումների մասին կիսվեցին շահումյանցիները։ Արդեն 5-րդ տարին է կնքվում են գյուղի առաջի դասարան գնացող բոլոր երեխաները։ Շուրջ 180 երեխա կնքվել են, գյուղապետարանի հաշվից խաչեր նվեր ստանում, ամեն յուրաքանչյուր իր քավորի հետ միասին ներկայանում են, կնունքի հարողությունը կատարում են, նոր կնքված հաճախում են դպրոց։ Հաշվի առնելով այն փաստը, որ 424 ընտանիք միայն եկել է Ադրբեջանի տարբեր տարածաշրջաններից, մեր ցանկությունն ենա, որ գյուղը լիովին հայանա և մենք մեր կրոնը, մեր առաքելական եկեղեցին մինչև վերջ պահպանենք։ Գյուղի տոնի շնորհավորանքի խոսքեր հնչեցրին Գուգահաց թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, Լոռու փոխմարզպետ Տարսեն Դարփինյանը, Լոռու մարզի երկրապահ կամավորականների միության նախագահ Կամո Հովանիսյանը, ով նաև շնորհակալագրեր, պատվոգրեր, մեդալներ հանձնեց ապրիլյան քարորյա մարտերի ընթացքում ոտքի կանգնած և հայրենի հողին պաշտպան կանգնելու նպատակով Արցախ մեկնած երկրապահ շահումյանցիներին։ 9 հոգի մասնակցել են այս գյուղից, այսօր ունեն պարգևներ ստանալու, մեկը իր արժանավույնի։ Կարող եմ նշել նաև, որ գյուղապետը մեծ օգնություն ցուցաբերեց և տղաներին ճանապարհելու և ընթացքում, և ամենահետաքրքիրը այն էր, որ տղաներին ճանապարհելուց պատերազմ ինքը արտասում էր, 80 տարեկան մարդ ու արցունքներ գնում էին, երբ որ արցերը ինչ է կատարում, ինչի ես լացում, ասում առաջ անգամ են պատերազմ մարդ ճանապարհում։ Ես իրոք գտնում եմ, որ այս գյուղում մեծ աշխատանք կատարվել է, կատարվում է և կատարվելու է, և գյուղի ազգաբնակությունը այսօր ուրախանալու, տոնելու իր տոնը իրավունք ունի։ Գյուղի հաջողություններում ներդրում ունեցող համայնքյուղացիներին, բարեյարներին էլ շնորհակալագրերով ու պատվոգրերով պարգևատրեց համայնքապետը, շեշտելով յուրաքանչյուր կատարած աշխատանքը։ Տոնը շարունակվեց համերգով, ապարտվեց մատաղի հյուրասիրությամբ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Շահումյան։